կատարիր գնումների Իդեալ համակարգի խանութ սրահներից և յուրաքանչյուր 290 հազար դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ և լրացուցիչ 29 հազար դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, էկոնոմիկայի նախարարության շարունակական նպատակն է շուկաների դիվերսիֆիկացումը, մեկ շուկայից կախվածության նվազեցումը և հայկական ապրանքների դիրքավորումը համաշխարհային շուկայում։ Այս համատեքստում անհրաժեշտություն է առաջանում աջակցել տնտեսավարողներին, դիվերսիֆիկացնելու շուկաները և ձևավորել մատակարարման նոր շղթաներ։ Սույն նախագիծը ջերմատնային արտադրության, թարմ պտուղ բանջարեղենի և ծաղիկների արտահանման աջակցության միջոցառում է, որի շրջանակում արտահանվող որոշ հիմնական ապրանքային խմբերի նկատմամբ սահմանվում է արտահանված ծավալի համար փոխհատուցում հետևյալ սահմանաչափով։ Ելակի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 770 դրամ, լոլիկի յուրաքանչյուր 1 կիլոգրամի համար 275 դրամ, պղպեղինը 400 դրամ և ծաղկի յուրաքանչյուր մեկ հատի համար 37 դրամ։ Այս ծրագրից կարող են օգտվել Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ համարվող իրավաբանական անձիկ, անհատ ձեռնարկատերերը կամ ֆիզիկական անձիկ, որոնք Հայաստանի Հանրապետության տարածքից 2026 թվականի հունիսի 1-ից մինչև հուլիսի 1-ը իրականացրել են արտադրանքի արտահանում։ Ծրագրի շահառու դառնալու մեխանիզմն ավելի պատկերավոր լինելու համար ներկայացնեմ, որ նշված ապրանքների արտահանումն իրականացնելուց հետո փոխհատուցման ստացման նպատակով տնտեսավարող սուբյեկտը դիմում է էկոնոմիկայի նախարարություն, ներկայացնելով ապրանքի տարանցման հայտարարագրերը կամ արտահանման ապրանքի հայտարարագրերի պատճենը, ինչպես նաև հաշվարկային փաստաթղթերը, դա նույն հաշիվ ապրանքագրերն են։ Սույն որոշման նախագծի ընդունումը հնարավորություն կտա դիվերսիֆիկացնելու արտահանման շուկաները, որը կնպաստի կազմակերպությունների բնականոն գործունեության ապահովմանը։ Արտահանման դինամիկայի վերլուծությունը, պարոն փոխվարչապետ, ցույց է տալիս, որ այս ծրագրի շրջանակում հունիս ամսվա ընթացքում կարտահանվի ավելի քան 4250 տոննա բանջարեղեն և ելակ, ինչպես նաև շուրջ 10 միլիոն հատ ծաղիկ։ Նշեմ, որ այս աջակցության միջոցառման ժամկետը սահմանված է մեկ ամիս, ըստ անհրաժեշտության այն վերանայվելու սկզբունքով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաջյան։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան հարցեր, համեցեք, պարոն Միրզյան։ Բարև ձեզ։ Նախ հարց, դուք մի քանի ապրանքատեսակ թվարկեցիք, դա սպառիչ ցանկն ա թե չէ, թե օրինակներ էին։ Լավ, պատասխանեք հետո։ Պարոն Միրզոյան, տարբեր քննարկումներ են տեղի ունենում և առաջին այս առաջարկով, միջոցառման ծրագրով առաջարկվում է սահմանել միայն ջերմատնային արտադրանքների այն տեսակների համար, հիմնական ապրանքատեսակների համար, որոնք արտահանվում են, հաջորդիվ արդեն քննարկումներ են տեղի ունենում հիմնական արտահանվող մրգերի և այլ մշակաբույսերի տեսակների համար։ Լավ, շնորհակալություն։ Ես նաև ուղղակի ուզում եմ տեղեկացնել և ձեզ, հարգելի գործընկերներ, այսինքն մի մասը տեղյակ եմ վստահաբար, և նաև մեր հանրությունը իմանա, որ մենք առանձին գործընկերների հետ այս պահին աշխատում ենք նաև իրենց կողմից ներմուծման դեպքում, որ մաքսային որոշակի արտոնությունների շուրջ համաձայնության գալու ուղղությամբ, սա իհարկե մեր արտադրողներին ևս կգա օգնելու և նաև նոր շուկաներ գտնելու և հետագայում արդեն ավելի, այսպես ասած, կանոնավոր հիմքերի վրա այդ շուկաներ մատակարարումները ապահովելու համար։ Այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Պարոն Խոջյան, առաջարկում եմ պայմանավորվել հետևյալի շուրջ։ Հայաստանի Հանրապետությունում արտադրված գյուղատնտեսական ցանկացած ապրանք, որը ունի պատշաճ որակ, արտահանվելու է, անկախ որևէ արհեստական խոչընդոտներից, որևէ շուկայի, որևէ երկրի և այլն։ Ես կարծում եմ, Հայաստանի Հանրապետությունը բավարար ֆիսկալ պոտենցիալ ունի այդ խնդիրը լուծելու համար, անկախ նրանից, թե ինչ կանեն մեր գործընկերները, ինչով կաջակցեն կամ չեն աջակցի։ Ըստ այդմ, ես կարծում եմ, մենք պիտի հայտարարենք, որ սա առաջին միջոցառումն է, շարքը միջոցառումների մենք կիրականացնենք ըստ անհրաժեշտության, սեզոնայնության, ընդհուպ մինչև գրավոր ընթացակարգով կարող ենք որոշում կայացնել այն պահին, երբ որ մշակումները ավարտեք դուք։ Սա առաջին միջոցառումն է, իր դիզայնը ըստ էության արդեն մեզ հնարավորություն կտա այսուհետ ուղղակի նշելով տեսակը արտադրանքի եւ սուբսիդավորման չափը մենք արագ առաջ կգնանք։ Եւ ես որևէ խնդիր չեմ տեսնում եւ կարծում եմ այս նույն որոշումը պիտի տարածվի եւ մրգերի վրա, եւ կոնյակի վրա, եւ գինու վրա, եւ հանքային ջրերի վրա։ Ցանկացած շուկա, որտեղ որ մեր արտադրողը կարողանում է արտահանել, թող արտահանի, որևէ խնդիր չկա։ Եվ այդ առումով ես կարծում եմ նաև պիտի հայտարարենք, որ սա առաջին միջոցառումն է եւ սրան հետևելու են այլ միջոցառումներ մոտ ժամանակներում, շատ մոտ ժամանակներում։